Աշոտը այբավակ դպրոցի ռոբոտաշինության խմբակի սան է։ Հասակակիցների հետ ստեղծել է Լեգո ռոբոտ, որը նախորդ տարի ներկայացվել է Սոչիի միջազգային օլիմպիադայում։ Ինքը պետք է գնա դաշտ եւ գտնի այն մասերը, որոնք պետք են շրջել, ու որից հետո նա պետք է կանգ առնի։ Եթե ինչ-որ մասեր կան, նա կվերցնի, կբերի պահեստ։ Ռոբոտները հավաքվում են Լեգո Էդուքեյշն տեխնոլոգիաներով։ Կրթական ծրագիրը հետաքրքրություն է առաջացնում ոչ միայն ռոբոտաշինության, այլև ճարտարապետության, տեղեկատվական տեխնոլոգիաների եւ մաթեմատիկայի հանդեպ։ Լեգո Էդուքեյշն ընկերության ստեղծարար տեխնոլոգիաներն արդեն հաջողություններ են գրանցում նաեւ Երևանում։ Մենք դա կիրառում ենք միջին դպրոցում եւ դա թույլ է տալիս մասսայականություն, որովհետեւ ինքը շատ կիրառելի է, ուսուցիչները ունեն ահռելի բազա օգնության ամբողջ աշխարհով, որովհետեւ բարտիկ բոլորը ովքեր զբաղվում են այդ կրթական պլատֆորմով, իրենք մեկ ցանցում են գտնվում։ Լեգո Էդուքեյշնի վարպետության դասերի են մասնակցում տարրական եւ միջին դպրոցների ուսուցիչները։ Միջոցառման գործընկերը ՎիվաՍել-ՄՏՍ-ն է։ Ժամանակն է, որ տեխնոլոգիան ինձ ինքը գտնի կրթության մեջ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ դասարաններում կամ դասավանդման դասընթացների մեջ գիրառվի համապատասխան նորարար մոդեցումներ, հիմնվելով տեխնոլոգիաների վրա։ Այբ կրթական հիմնադրամը, որը ռոբոտիկայի համաշխարհային օլիմպիադայի պաշտոնական ներկայացուցիչն է, շարունակում է ստեղծարար տեխնոլոգիաները ծառայեցնել կրթությանը։ Առաջիկայում ռոբոտաշինության փոքրիկ վարպետները Հայաստանը կներկայացնեն Քաթարում։ Լուիզա Սուքիասյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։